Մենակ մի կողմից Անահիտ, այս կողմից կանգնի, կլավ։ Բաների միության նախագահ մեր հետ չեն, բայց հոգով սրտով մենք մեր հետ չեն, բայց հոգով սրտով մենք իրենց կողմն ենք, իրենց հարգանքի տուրք մատուցենք եւ իրենց տոնը շնորհավորելու նպատակով ենք հավաքվել այսօր այստեղ եւ իրենց թափած այրունը ուզում եմ այս պահը անպայման կրկնեմ, որ երբեք անտեղի չի անցնելու։ Այդ արունը չի կորելու, էլի, այդ արունը միշտ գնահատված է եւ մենք հասնելու ենք մեր ուզածին, մենք նորից մեր կորցրած ամեն ինչը ժամանակա, որը հետ ենք բերելու, այսքանը։ Ինչպես եք պատկերացնում հետ կորցրածը հետ բերել։ Դե գիտեք ոնց է, այս պահի դրությամբ մեզ պետքա որ մենք նախ պայստազորով, ազգովի պիտի միանանք իրար, համախմբվենք, այս մասնատված վիճակով երբեք չես կարողանա ոչ մի բան հետ բերես։ Այսինքն միասնությունն է լինելու մեր հաղթանակը, միասնությունով ենք հաղթելու։ Իշխանությունները գնահատում են կամ բավարար չափով աջակցում են նրանց, ովքեր փորձում են բանակը համախմբել կրկին, ավելի մարտունակ դառնալ, պաշտպանողունակ դառնալ, ինչպես։ Երևի այդ հարցը, այն հարցը չի, իրանք ավելի շատ խանգարում են, բայց մենք մեր համար նշանակություն չունի, ինչքան կարան թող իրանք Արամ։ Տոնական օրը մեր ամենահպարտ տոներից մեկն է, մեր նորանկախության այս տարիների ամենալավ, ամենագեղեցիկ տոներից մեկն է։ Իմ կարծիքով մայիսի 9-ի տոնից հետո այս տոնը առաջնահերթությունն է։ Բոլորի շնորհավորում եմ։ Ուզում եմ